պետք է բոլորը ստապ գնահատեն իրավիճակը եւ քայլեր ձեռնարկեն։ Քայլեր ձեռնարկեն օր առաջ, վարքան առաջ այս իշխանություններից ազատվելու։ Արտաքին գործերի նախարարության գնալու իմաստը հետևյալն է։ Մենք այսօրվա ընթացքում ստացանք ահազանգեր, որ արտգործ նախարարը տեղյակ չէ ստորագրվող փաստաթղթից, համաձայն չէ ստորագրվող փաստաթղթի բովանդակությանը, համարում է այն դավաճանական և պատրաստում է հրաժարականի դիմում ներկայացնել։ Օրվա ընթացքում արտգործնախարարի տեղակալը Սյունիքի մարզում հայտարարեց, որ իրենք առաջին անգամ են լսում նման փաստաթղթի գոյության մասին։ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում հայտարարեց, որ ցույց են ասում արտգործնախարարության ներկայացուցիչները և այդ փաստաթղթերը ինքը ստանում է արտաքին գործերի նախարարության խողովակներով։ Ես ուզում եմ հիշեցնել Նիկոլ Փաշինյանի ելույթը ազգային ժողովում, երբ նա հայտարարեց, որ Շուշին միշտ եղել է այն պայմանը, Շուշիի հանձնումը Ադրբեջանին եղել է այն պայմանը, որ պատերազմը կանգնի։ Այդ ընթացքում, եթե կհիշեք, արտգործնախարարությունը պաշտոնապես հերքեց Նիկոլ Փաշինյանին, ու փոխարենը մենք ունենայինք Նիկոլ Փաշինյանի, որը ստել է իր հրաժարականը, ունեցանք Զորա Բնացականյանի, այն ժամանակվա արտգործնախարարի հրաժարականը, որը իր հրաժարականի տեքստում ևս մեկ անգամ վերահաստատեց, որ Շուշին երբեք չի եղել բանակցության թեմա։ Հիմա նույն իրավիճակն է, պատմությունը կրկնվում է։ Արտգործնախարարը, արտգործնախարարության ներկայացուցիչը, ներեգություն տեղակալը ասում է, որ մենք տեղյակ չենք։ Նիկոլ Փաշինյանը ասում է, կապում են, տեղյակ են։ Հիմա արդյոք ում պետք է մենք հավատանք։ Նիկոլ Փաշինյանին, որը վերջին 2 տարում կապելուց բացի որևէ այլ բան չի արել, Նիկոլ Փաշինյանին, որը 44 օր մարդկանց կապել է, ասել է հաղթելու են, և 44-րդ օրը վերել կանգնացել է այս իրավիճակին։ Հիմա նույն տրամաբանությամբ շարունակվում է ամեն ինչ։ Հիմա արտգործնախարարության գնալու նպատակը արտգործնախարարը պետք է հստակ դուրս գա և ասի, արդյոք ինքը հրաժարական ներկայացրել է, թե ոչ։ Եթե ներկայացրել է, ապա պետք է բացատրի պայմանները, պատճառները, եթե չի ներկայացրել, պետք է բացատրի, թե ինչ փաստաթուղթ է իրականում սեղանին դրված։ Հասկանում եք, պետական կարևորության փաստաթղթեր մենք տեսնում ենք համացանցում տարածվելու միջոցով։ Մեր երկրի, մեր ժողովրդի ապագային վերաբերող փաստաթղթերի մասին մենք տեղեկանում ենք բացառապես ինչ-որ համացանցում տարածվող նյութերով։ Հետո ամենազավեշտը նա է, որ հետո երկրի վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը վերցնում է, հաստատում է, որ այո, նման փաստաթուղթ շրջանառության մեջ դրված է եղել, ու մենք էլիտա շատ հանգիստ ենք տանում, թե հանգիստ տանելու բան չկա, հանգիստ տանելու բան։ Մենք փորձ ունենք արդեն մեկ անգամ արտգործնախարարին հանդիպելու, նախորդ փաստաթղթի ստորագրելուց առաջ։ Ես կարծում եմ, արտգործնախարարը պետք է մեր պահանջին հանգանալու լինի և Հանգանեցյան բանակ, այսօր ինչ անելիք ունի։ Մենք հիշում ենք, որ նախկինում, երբ Օնիկ Գասպարյանն էր ղեկավարում, հայտարարությամբ հանդես եկան և միայն սահմանափակվեցին։ Այսօր նախ բանակի մեղքը որքանով է, երբ միայն հայտարարությամբ հանդես եկան և որևէ քայլեր չձեռնարկեցին, և այսօր ինչ պետք է անի հայկական բանակը։ Ես չեմ ուզում հայկական բանակի հասցեին կամ հայկական բանակի հրամ կազմի հասցեին որևէ գնահատական տալ։ Մենք պետք է միշտ կանգնած լինենք մեր բանակի և մեր զինված ուժերի կողքին։ Այն տեսարանը, որը մենք տեսանք 2 առաջ համացանցում, իմ համար շոկային էր, կարծում եմ բոլորի համար էր շոկային։ Եկեք չմեղադրենք
Հայաստանի Հանրապետության բաժնի ավելի քիչ ձևակերպեմ ամբողջ մեղքը չբարձենք Հայաստանի Հանրապետության զինված ուժերի վրա, այլ հասկանանք պատճառները, փորձենք ախտորոշենք, ինչու է մեր բանակը այս վիճակում, ինչու է մեր զորքը նման ծանր հոգեբանական վիճակում, որովհետև ունենք մի անհասկանալի իշխանություն, որը երկիրը կառավարելու փոխարեն զարգված է ոնց որ դեռ ճիշտ ասեցի, տարբեր տեղեկություններ հերքելով, տարբեր տեղեկությունների մասին իրենց ձևով մեկնաբանություններ տալով, եւ այն չեմ ուզում այդ բառը օգտագործեմ, բայց մի խոսքով անընդհատ կապելով, կապելը դա ամենավատ բաներից է, ամենամեծ մեղքերից մեկն է, կապել չի կարելի, հատկապես պետական բարձր պաշտոն զբաղեցնող անձը իրավունք չունի կապելու, ստելու, մանիպուլացնելու. Համաշխարհային պրակտիկայում, եթե մի պաշտոնյա, մի բարձրաստիճան պաշտոնյա ինչ-որ մի հարցում կապում է, անգամ վրիպում է, անմիջապես հրաժարական է ներկայացնում. Մեր մոտ սուտը դարձել է սովորական մի երևույթ, անընդհատ սուտի մասին խոսում ենք. Ես հիմք ունեմ իրեն հավատալու, դուք հիմք ունեք, որևէ մեկը ազգային ժողովի անդոնից, հիշում եք ինչ էր ասում ինքը, հիշում եք ինչ էր ինքը ասել, ես նոր իմ ելույթում ասեցի, այն փաստաթուղթը, որը մեզ ներկայացրել է եւ մենք տեսել ենք դելիմիտացիա եւ դեմարկացիա, առաջին հայացքից իրականում ոչ մի խնդրահարույց կետեր չկան, բայց վրան գրած է պրիլաժենիա. Հիմա իրան հարց են տալիս, ազգում ասում են գրած է պրիլաժենիա, այսինքն հավելված, դա ի՞նչ է, ասում է սա աշխատանքային տարբերակ է, երևի պետք է պրիլաժենիա չլներ, այլ պետք է լիներ բան, պրոյեկտ, այսինքն դուք հասկանում եք, երկրի ապագայի մասին խոսում ենք, ասում ենք ենթադրում եմ սենց, ենթադրում եմ նենց, հետո ասում ենք կարող է նոյեմբերի 9-ի ստորագրած փաստաթղթի հավելվածն է, լավ, ուրիշ բան եմ ասում, մենք առաջնային խնդիրը մեր որն է, դելիմիտացիա դեմարկացիայի միջպետական հանձնաժողովի ձևավորումը, այո, կարևորագույն խնդիր է, բայց մենք ունենք Հայաստանի սուվերեն տարած ներխուժած թշնամու զորք, ունենք 500-ից ավել թշնամու զորք Հայաստանի տարածքում, ունենք լկտի պահված ադրբեջանական կողմի մեր սահմանների, եւ մենք այսօր խոսում ենք դելիմիտացիայի եւ դեմարկացիայի մասին։ Փաշինյանն ասում է, դուք եք մեղավոր, որ ադրբեջանական զինված ուժերի ներկայացուցիչները դուրս չեն գալիս սահմանից ու շարունակում են։ Ինչի՞ որ են անտեսանելի պոստերը սարքել են ադրբեջանցիները, իրանք էլ չնկատեցին այդ անտեսանելի պոստերը, եկան մտան ու հիմա էլ այդ անտեսանելի պոստերը չեն թողնում դուրս։ Չգիտեմ, ասում են դիմությունն է պատճառը, որ իրենք շարունակում են մնալ, որ ադրբեջանական գործակալներ եք, որ ձեր պատճառով է, որ մարդ պետք է իմանա իր խոսքի արժեքը, եթե մարդ չգիտի իր խոսքի արժեքը, մարդ կոչվելու իրավունք չունի, եթե նա ինչ-որ մի տենց մեղադրանք է առաջադրում, օդում խոսալ պետք է, հստակ մեղադրանքը հնչեցվի, փաստերը ներկայացվի, եթե կան մեղավորներ հարուցվեն քրական գործել եւ մարդկանց նստացնեն։ Հիմա ի՞նչ է նշանակում ադրբեջանական գործակալները, ես էլի հերթական անգամ ես չեմ ուզում երբեք, ես չեմ փորձում քննադատել իմ նախկին կոլեգաներին, բայց հիմա կոչ եմ անում իմ գործընկերներին նախկին, տղեր, վարչապետ կոչեցյալը ասում է, որ դուք զրո եք, ոչ մի բան եք, Հայաստանում գործում ադրբեջանական գործակալական ցանց, եւ դուք չեք իրականացնում ձեր ուղիղ պարտականությունները եւ չեք ձերբակալում, չեք բացահայտում այդ գործակալական ցանցը, բայց ի՞նչ եք անում, ի՞նչ եք անում, մեր հիմնական գործառույթը օտար երկրա հատուկ ծառայությունների դեմ պայքարն է, տղեք գնացեք ձերբակալեք բոլորին, ով կա որտեղ հիմք չունի մանիպուլացնումը, հասկանում եք, նայեք ինձ մեղադրանք, հիշում եք պատերազմից հետո ինձ մեղադրանք առաջադրեցին, որ ես պատրաստվում էի նախապատրաստվել Նիկոլի Սպանովին,
Հիմա ես դուրսն եմ, արդյունքը միշտ դուրս եկավ։ Ինձ մի օր քննության չեն կանչել, մի հատ ապացույց չի ներկայացվել, հիմնավորվեց, որ այդ հեռախոսը զրույցը մոնտաժված է, քրական գործը հարուցեցին, ինձ ձերբակալեցին, դատարան ներկայացված նյութերը ոչ մի բան չհիմնավորվեց, ինչ ասեցի, դատարանը ծախված է, Վարդազարյան Ռուբենը, Վանեցյան Արթուրի ընկերն է, գաղտնիք էր, որ Վարդազարյան Ռուբենը, Վանեցյան Արթուրի ընկերն է, 25 տարի է Վարդազարյան Ռուբենը իմ ընկերն է, դատարան եթե ներկայացնեին հիմնավոր փաստեր, Վարդազարյան Ռուբենը չէ, չգիտեմ, ով էլ գար, մեկ էլ այդ կալանքը տալու էին, չկա հիմքեր, դա ուղղակի շոու է, հիմք չկա, չկա, չկա և չկա, Գյորգ ջան, ես օգտվելով առիթից, ուզում եմ ավարտեմ ես մեր կերպազրույցը և ուզում եմ ասել, սա սովորական քաղաքական պայքար չէ, սա սովորական ընտրությունների քարոշչական կամ նախապատրաստական աշխատանքներ չէ, սա պայքար է հանուն մեր հայրենիքի կրթության, սա պայքար է հանուն հայ ազգի գոյության, եթե լիներ դա սովորական, դասական ընտրապայքար, ես կընդունեի ցանկացած քննադատություն, ցանկացած կարծիք, ցանկացած կարծիք, որը մեր կարծիքին դեմ է, բայց ես վիճակը չի, մենք հիմա եկել ենք ստեղ, որտեղ են մարդկանց հավաքել, խոսել, բացատրել, ես ուզում եմ այսօր այսի խոսքով մարդիկ սառեն, լսեն, տեսնեն, ինչ է կատարվում մեր երկրում, ինչ է կատարվում մեր երկրում, կարևոր չի, սիրում են ինձ, չեն սիրում են, սիրում են մյուսին, չեն սիրում մյուսին, Գյուրք համախմբվեք, դառեք մի բռուն, որպեսզի մենք ավանանք, ուղենք մեր այս ծրված, կոտրված մեջքը և կարողանանք գնանք առաջ, կարողանանք գնանք առաջ հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն Արցախի Հանրապետության և հանուն հայ ժողովրդի, շնորհակալություն։